Այսօրվա կարևոր իրադարձությունները ձեզ է ներկայացնում Էպիկենտրոնյան աշխատակազմը և Պաթևիկ Ավետիսյանն եմ բարևեցնում։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի հետ։ Զրուցակիցները մասնավորապես անդրադարձել են վերջին իրադարձությունների առնչությամբ ստեղծված լարված իրավիճակին։ Նշվել է, որ անկախ այդ կապակցությամբ որոշումներից առաջնահերթ կարևորություն են երկրի անվտանգությունն ու կայունությունը։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ զինված ուժերը մշտապես պետք է լինեն բոլորիս հոգացության ներքո, և ինքը շարունակելու է ուշադրության կենտրոնում պահել բանակը և նրա խնդիրները։ Օնիկ Գասպարյանը մինչև 8 օրյա ժամկետի լրանալը շարունակում է իր ծառայությունը հայրենիքին և ժողովրդին, հանդիսանում է զինված ուժերի բարձրագույն զինվորական հրամանատարը։ Այս մասին ասված է գլխավոր շտաբի տարածած վերլուծության մեջ։ Այն Facebook-ի իր էջում տեղադրել է գլխավոր շտաբի տեղեկատվության բաժնի պետ Սամվել Ասատրյանը։ Վերլուծության մեջ նշվում է, որ սահմանադրության 168-րդ հոդվածով նախագահի հրամանագրի նախագծի սահմանադրականության կամ գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատման հարց լուծելու իրավասություն սահմանադրական դատարանը չունի։ Սահմանադրական դատարանի լիազորությունները սահմանված են սահմանադրության 168-րդ հոդվածով, որով վերաբերելի կետն առաջինն է, օրենքի համապատասխանությունը որոշել է։ Սահմանադրության 168-րդ հոդվածով նախագահի հրամանագրի նախագծի սահմանադրականության կամ զինված ուժերի գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատման հարց լուծելու իրավասություն սահմանադրական դատարանը չունի, այսինքն նախագահը վերաբերելիի մասով կարող է դիմել սահմանադրական դատարան բացառապես զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի օրենքի որպես նախագծի իրավական հիմքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով և ոչ կոնկրետ օրենքի հոդվածի կամ մասի։ Սահմանադրական դատարան դիմելու ժամկետ սահմանադրության 139-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ նախադասությամբ և վերաբերող մասով սահմանադրությամբ ընդհանրապես սահմանված չէ։ Վերաբերող մասով ժամկետները սահմանված են օրենքի 35.1 հոդվածի 3-րդ մասով, հրամանագրի նախագծի վերադարձից հետո 8 օր, ազատման հիմք օրենքի 40-րդ հոդվածի 3-րդ մասը հղում է նշանակման կարգին։ Հայտարարությամբ նախագահը գործել է և հայտնել մտադրությունը գործելու սահմանադրությանը բացառապես համապատասխան։ Գեներալ գնդապետ Օնիկ Վիկտորի Գասպարյանը մինչև 8 օրյա ժամկետի լրանալը շարունակում է իր ծառայությունը հայրենիքին և ժողովրդին, հանդիսանում է զինված ուժերի բարձրագույն զինվորական հրամանատարը։ Գլխավոր դատախազությունը հերքել է Օնիկ Գասպարյանի նկատմամբ քրեական վարույթ հարուցելու կամ նրան ձերբակալելու հրահանգի մասին լուրերը։ Քրեական վարույթներն ընդհանրապես քրեադատավարական սուբյեկտ չհանդիսացող անձանց քաղաքական հրահանգների հիման վրա չեն հարուցվում, այլ առերևույթ հանցագործության դեպքի կամ փաստի։ Իսկ նշված է առնչությամբ ընդամենը կարող եմ ասել, որ Օնիկ Գասպարյանի վերաբերյալ որևէ քրեական վարույթ չկա հարուցված։ Մեկ լուրեր կետեմի հետ զրույցում ասել է Գոր Աբրահամյանը։ Դիպուկահարներ, լուսաձայնային նռնակներ և ոստիկանական աննախադեպ հսկողություն ազգային ժողովի տարածքում։ Այս պայմաններում է ընթացել հայրենիքի փրկության շարժման այսօրվա հանրահավաքը Բաղրամյան պողոտայում։ Այն պահին, երբ վարչապետն իր թիմով մասնակցում էր պատգամավորների հետ հարց ու պատասխանին, ազգային ժողովի փոխնախագահ Վահե Ենֆյաջյանը հորդորել է իշխանականներին դուրս գալ շենքից և առերեսվել իրականության հետ։ Ընդդիմությունը հերթական անգամ իրաջակցությունն է հայտնել բանակին և գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին։ Հարթակից հայտարարվել է, որ մեղադրանք է առաջադրվել ընդդիմության վարչապետի թեկնածուին պետական կարգի տապալման հոդվածով։ Վազգեն Մանուկյանն ասել է, որ համաձայն նախագահի նստավարից ստացված պատասխանի Օնիկ Գասպարյանն օրենքի ուժով մինչև մարտի 8-ը կմնա գլխավոր շտաբի պետի պաշտոնում, իսկ մինչև այդ նախագահ նորից կդիմի սահմանադրական դատարան։ Բաղրամյան պողոտան կրկին բազմամարդ է, այստեղ գիշերող քաղաքացիներին են միացել մյուս բոլոր նրանք, ովքեր նույնպես պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Հայրենիքի փրկության շարժման հանրահավաքն անցնում էր դիպուկահարների տեսադիտարկման ներքո, ոստիկանների հսկողությունն այս անգամ աննախադեպ էր, տեղադրված են նաև լուսաձայնային նռնակներ։ Վարչապետը խորհրդարանի ներսում էր նրա ընդդիմախոսները խորհրդարանի դիմաց։ Նախ դաշնակցական Արծվիկ Մինասյանը ամփոփում է հանրապետության նախագահի հետ հանդիպումը։ Նախագահը լսեց մեզ, ասեց, որ ինքը առաջիկա ժամերի ընթացքում իր որոշման մասին կփոխանցի։ Եվ հանգես պետք է ասեմ ձեզ, այլ տարբերակ չի կարող լինել, քան սահմանադրական դատարան դիմելը։ Գործընթացի օրինականությանն ու բովանդակությանն ավելի հանգամանալից անդրադարձավ փաստաբան Արամ Վարդևանյանը։ Նրա խոսքով սահմանադրությունը երաշխավորում է գլխավոր շտաբի պետի 5 տարի ժամկետով պաշտոնավարումը։ Վարդևանյանը ներկայացնում է նաև դրա բացատրությունը։ Ունի պատճառ, պատճառը հենց այս իրավիճակներից խուսափելն է։
Հենց այս իրավիճակից, որ ինչավոր, գլխավոր շտաբի պետը և գեներալները չեն ցանկանում, նույն կերպ ինչպես այլ պաշտոնյաներ, ամեն կերպ փորձել սիրաշահել վարչապետին և կառավարությանը, և ոչ թե մտածեն Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին, լինեն պաշտպանված, որ երբ բարձրաձայնում են խնդիրը, չկարողանան քաղաքական պրիմիտիվ պատճառներով իրենց ազատել պաշտոնին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանին մասնակցելու փոխարեն գերադասել է մասնակցել հանրահավաքին։ Ազգային ժողովի փոխնախագահի հորդորը իշխանություններին նույնն է. «Դուրս եկեք փողոց և առերեսվեք իրականության հետ»։ Դուք պարբերաբար խոսում եք, որ ժողովրդի կամ արտահայտությունը գերակա է։ Ինչ եք և ժողովրդի հարցերին պատասխանեք։ Երբ է լուծվելու գերիների հարցը։ Երբ է լուծվելու զոհված ազատամարտիկների, զինծառայողների, ընտանիքների սոցիալական կենցաղի հարցերը, երբ է լուծվելու փախստականների հարցերը, կորսված հայրենիքի համար պատասխան տվեք։ Մեր ժողովուրդը վճռական է, մեր ժողովուրդը 44 օր համբերատար պայքարեց և կրվեց, 44 օր ժողովրդի կարծիքը հաշվի չառան, մեկտաբանելով վերջին օրերին, թե ժողովրդի կարծիքը գերակա է, և հանրահավաքի ժամանակ պետք է հարց դրվի նաև Օնիկ Գասպարյանի մասով, բաստեղ ժողովուրդ չի հավաքված, բա 44 օր ժողովրդի կարծիքը ինչու հաշվի չառան։ Ինչու որոշում կայացրեցիք ժողովրդի թիկունքում։ Ենֆիաջյանը արձանագրեց, օր-օրի տնտեսությունը անկում է ապրում, իսկ զուգահեռ թանկանում են ապրանքները, հրապարակեց թվեր։ Ճակարավազը 47%-ով թանկացել է, բուսականյուղը թանկացել է 44.3%-ով, զուգ 26%-ով, կատամտերքը 17%-ով, միրգը 12%-ով, բանջարեղենը 9%-ով, հացը, ալյուրը, խմիշկը, ծխախոտը, ոչ պարենային ապրանքը, դեղորայքը, մարզերում ճանապարհների հետ կապված խնդիրները առայսօր առկա են, փոխադրումները թանկացել են ևս, անկումների մասին եմ նաև ուզում խոսել, Հայաստանում այսօր անկում են ապրում շինարարությունը 11.2%, ծառայությունները 13.6%, ներդրումը 16%, արտահանումը 5.2%, բանկերի և վարկային քաղաքականության հետ կապված բազմաթիվ առիթներ են ունեցել խոսալու, 456 միլիարդ նորից մեր երկրի քաղաքացիների ուսերի վրա ավելացել է վարկային պարտավորվածությունները, այստեղ սիրելի հայրենակիցներ, պատասխան մարդկանց, ովքեր վարկեր ունեն ու պարտքեր ունեն, հերիք են կերծեք իրականությունը, առերեսվեք ներկայի սիրողություններով, ուզում եք ժողովրդի հարցերին պատասխանեք, հենց հիմա իջեք և պատասխանեք, եթե այդքան խիզախություն ունեք։ Հանրահավաքի կեսից հայտնի դարձա, որ Վազգեն Մանուկյանի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել պետական կարգի տապալման հոդվածով, այդ մասին հարթակից հայտարարեց դաշնակցական Գեղամ Մանուկյանը։ Քնչական կոմիտե 2021 թվականի փետրվարի 20-ին մեղադրանք է ներկայացրել 1988 թվականի փետրվարի 20-ի Արցախյան շարժման առաջին հանրահավաքի կազմակերպիչ Ղարաբաղ կոմիտեի նախագահ Վազգեն Մանուկյանի դեմ հոդվածը արդեն չեմ հիշում, հայրենիքի փրկության շարժման քանի անդամի վրա քնչական կոմիտեն կարել է, այդ հոդվածը կոչվում է 301 հոդված։ Դուք իրան անվանում եք դավաճան, ինձ համար ինքը դավաճան չի, ինքը թշնամի է, դեռ երկուսու կես տարի առաջ, երբ որ ինքը եկավ, ես ասում էի, որ դա ոչ թե լավ կամ վատ վարչապետ է, դրսի ուժերը, օգտվելով մեր ժողովրդի բնական ցանկությունից արդարության, մաքրության, օրինականության, կարողացան գրավել Հայաստանը, Հայաստանը գրավյալ երկիր է, Արցախը գրաված է զորքով, Հայաստանը գրաված է մեր անմեղության, նաիվության,
և իրենց չգունության շնորհիվ։ Հավաքը ժամանակ առ ժամանակ ընթատվում էր, մասնակիցները սպասում էին Բաղրամյան 26-ից ակնկալվող պատասխանին։ Ավելի ուշ Վազգեն Մանուկյանը ներկայացրեց նախագահականից ստացված պատասխանը։ Մինչև ամսի 8-ը Օնիկ Գասպարյանին պաշտոնաթող անել իրավունք չունեն, չեն կարող։ Արանքում նախագահան նորից պետք է միջամտի սահմանադրական դատարան։ Այդ խոստումը և այդ իրողությունը բացադրվեց մեր պատվիրակությանը, որը նոր այցելեց նախագահական գրասենյակը։ Այսինքն այն, ինչ որ մենք ուզում էինք չստացանք, ստացանք կիսատ պրատ։ Դա նշանակում է, որ ոչ թե մենք այսօր պետք է տոնենք հաղթանակ, այլ մենք պետք է ասենք, որ մի քայլ ևս արեցինք, բայց ունենք առջևում պայքարելու ժամանակ։ Բայց մի բան կա, որ այդ փաստաթղթերից ավելի կարևոր է։ Բանակի ղեկավարությունը ասեց, համենայնդվս իմ տեղեկություններով, որ նա չի ենթարկվի անօրինական կարգադրություններին։ Եվ ինչ ուզում է որոշեն տարբերացյանները, նախագահան, կառավարությունը և մյուսները, ամենակարևոր այն է, որ բանակը կանգնած ոնց կար, այդպես է մնալու է։ Վազգեն Մանուկյանը ժողովրդին կոչ արեց շարունակել պայքարը, ինչի համար անհրաժեշտ է կամ համառություն և հավատ։ Հաջորդ հանրահավաքը տեղի կունենա շաբաթ ժամը 15:00-ին։ Մինչ այդ Բաղրամյան պողոտան կմնա փակ, անհնազանդության ակցիաները կշարունակվեն։ Վաչիկ Գրիգորյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Վաղը ժամը 11-ին Վազգեն Մանուկյանը կանչվել է քնչական կոմիտե հարցաքննության մեղադրանք առաջադրելու և որպես մեղադրյալ հարցաքննվելու նպատակով։ Այս մասին հայտնել է Հայրենիքի փրկության շարժումը։ Վազգեն Մանուկյանի նկատմամբ քաղաքական հետապնդումները որևէ ազդեցություն չեն կարող թողնել նրա սկզբունքների, քաղաքական պայքարի և մեր երկրին սպառնացող աղետը կանխելու գործում նրա վճռականության վրա, ասվում է շարժման հայտարարության մեջ։ Ազգային ժողովի շենքի պատուհաններից Հրազենի բացահայտ ցուցադրությունը, այդ թվում զինվորական համազգեստով դիպուկահարների ցուցադրական ներկայությունը խաղաղ հավաքին պետության կողմից գործադրված անվտանգության անհամարժեք միջոց է այս պահին Բաղրամյան պողոտայում առկա իրավիճակում։ Այս մասին հայտարարություն է տարածել մարդու իրավունքների պաշտպանը, նշելով, որ ստացել է ահազանգեր այն մասին, որ ազգային ժողովի պատուհաններից բացահայտ երևում են դիպուկահարներ Բաղրամյան պողոտայում տեղի ունեցող հավաքի ուղղությամբ։ Պետությունը կարող է անվտանգության միջոցներ ձեռնարկել, բայց դրանք յուրաքանչյուր դեպքում պետք է հաշվի առնեն կոնկրետ իրավիճակը և չպետք է լինեն այնպիսին, որ ստանան խաղաղ հավաքին մասնակցությունը կանխող կամ անհանգստություն պատճառող բնույթ, նշված է օմբուդսմենի հայտարարությունը։ Նիկոլ Փաշինյանը ծրագրում է արտահերտ ընտրությունների հարցի վերաբերյալ առաջիկա օրերին հանդիպումներ ունենալ Բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան խմբակցությունների ղեկավարների հետ։ Այս մասին վարչապետը հայտարարել է ազգային ժողովի հետ հարցու պատասխանի ընթացքում, նշելով, որ արդեն հրավերներ է հղել Գագիկ Ծառուկյանին և Էդմոն Մարուկյանին։ Փաշինյանն իրեն ուղված մյուս հարցերին չի պատասխանել, նրա փոխարեն պատգամավորների հարցերին պատասխանել է Տիգրան Ավինյանը։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի մանրամասները տեսանյութում։ ԲՀԿ խմբակցության բացակայությամբ անցած հարց ու պատասխանին կառավարությանը հարցնելու համար հերթագրվել էր 29 պատգամավոր։ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Արկադի Խաչատրյանը Նիկոլ Փաշինյանին խնդրեց պարզաբանել Իսկանդերի վերաբերյալ իր հայտարարությունը։ Այն պահիտակ արված ու չհաշվարկված հայտարարություն էր, թե գիտակցված ու նպատակային, եթե նպատակային էր, որն էր թիրախը, հետաքրքրվեց պատգամավորը։ Ըվել հարցի շուրջ կարծում եմ բոլոր հնարավոր քննարկումները եւ հայտարարությունները եղել են արդեն, պարզաբանումները տրվել են Վարչապետի մամուլի խոսնակի կողմից և կարծում եմ այդտեղ որևէ ավելացնելու բան չկա։ Վերջին հարցազրույցի ժամանակ Ալիևը խնդրահարույց ձևակերպումներ արեց, մասնավորապես գերիների վերադարձի մասին, որոնք մեզ համար ընդունելի չեն, ասաց իշխող խմբակցության պատգամավոր Նազելի Բաղդասարյանը և ցանկացավ լսել արտգործնախարարության կարծիքը։ Հումանիտար այս կարևորագույն հարցի քաղաքականացումը անընդունելի է, ինչը նաև հաստատվում է միջազգային հանրության տարբեր դերակատարների կողմից, և հավանաբար տեղյակ եք, որ տարբեր երկրների ղեկավարները, միջազգային կառույցները արդեն ավելացնում են միջազգային ճնշումը այս հարցում Ադրբեջանի վրա, և վերջինը երեք Իտալիայի խորհրդանը նույնպես ընդունել է բանաձև, կոչ անելով Ադրբեջանին, որ անհապաղ լուծում տա այս հումանիտար կարևորագույն հարցին։
Էդմոն Մարուկյանը Նիկոլ Փաշինյանից պահանջեց հրապարակային արված հայտարարության վերաբերյալ հրապարակային պարզաբանումներ ներկայացնել։ Խոսքը վերաբերում է Փաշինյանի այն հայտարարությանը, որ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը հայտի հայտարարությունն արել է Սերժ Սարգսյանի հրամանով։ Փաշինյանին ուղված հարցին դարձյալ պատասխանեց փոխվարչապետ Ավինյանը։ Վարչապետը, որքանով որ հարկ է համարել, այդ չափով է այդ հայտարարությունները արել, եւ եթե լիներ հավելյալ պարզաբանման կարիք կամ լինի հավելյալ պարզաբանման կարիք, կարծում եմ դրան դեռևս անդրադարձ կլինի։ Պարոն Ավինյան, այսինքն հրապարակային արգելահայտարարություն, պարոն վարչապետը այստեղ է, զարմանում եմ ինչու չինքը հարցին պատասխանում։ Հրապարակային արգելահայտարարություն, հիմա նման հայտարարություններ ցանկացած գերատեսչության ղեկավարի մասին կարող է արվել։ Հիմա վաղը կարող ասեք Արադ Միրզոյանը, ասենք չգիտեմ ինչ արեց Սերժ Սարգսյանի հրամանով, կարող ասեն Տիգրան Ավինյանն արդեն Սերժ Սարգսյանի ենթարկում, չգիտեմ այն մեկը, հայտարարություն արվել հրապարակային, ասում եք եթե անհրաժեշտություն լինի, անհրաժեշտություն կա, այդ անհրաժեշտությունը ձևավորված է հանրային ակնկալիք, որ եղբայր բան եք ասել, ձեր ասած ապացուցեք, որ ձեր ասած ապացուցեք, շատերի մոտ էլ կարող է դիրքորոշում փոխվի դրա հետ կապված, եթե անհիմն առանց փաստական հենքի մեղադրանքա դա, հիմա այստեղ արձանագրենք, որ առանց փաստական հենքի մեղադրանքա, անցնենք առաջ, յուրաքանչյուրս մեր անելիքը իմանանք ինչ ենք անում։ Գլխավոր շտաբի շուրջ ստեղծված ճգնաժամը միայն Օնիկ Գասպարյանին չի վերաբերում, այլ վերաբերում է շուրջ 40 գեներալների, ասաց Էդմոն Մարուկյանը, եւ հետաքրքրվեց, արդյոք վարչապետը չի քննարկել գլխավոր շտաբ գնալու եւ գեներալների հետ խոսելու հնարավորությունը։ Հարցը դարձյալ անպատասխան մնաց։ Անի Սամսոնյանն էլ հետաքրքրվեց, ինչու են բոլորը կենտրոնացել գլխավոր շտաբի առաջին հայտարարության վերջին նախադասության վրա, որով պահանջում են վարչապետի հրաժարականը։ Նախ այն հայտարարության մասին, որի մասին դուք խոսեցիք, այդ հայտարարությունը բավականին խնդրահարույց է։ Խնդրահարույց է առաջին հերթին այն առումով, որ զինվորականությունը եւ նամանավանդ գլխավոր շտաբի պետը եւ ղեկավարությունը համաձայն մեր սահմանադրության 14-րդ հոդվածի 2-րդ կետի քաղաքականության հետ չպետք է առնչվեն եւ չպետք է կապ ունենան։ Պարոն Ավինյան, հայտարարության տեքստը ինձ մոտ է, եւ ես այս հայտարարության տեքստում չեմ գտնում նախադասություն այն մասին, որ գլխավոր շտաբը պահանջել է ձեր հրաժարականը։ Չգիտեմ, միգուցե դուք թաքուն եւ աննկատ վարչապետ դառնալու միտք ունեք, դրա համար եք այս ամբյոնի մոտ վարչապետի պարտականությունների փոխարեն պատասխանում իմ հարցին։ Իդեպ վարչապետին ուղված գրեթե բոլոր հարցերին պատասխանեց փոխվարչապետ Ավինյանը։ Նկատի ունենալով այդ հանգամանքը, Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Գորգիսյանը կարճ հարց ուղեց վարչապետին։ Պարոն Փաշինյան, ո՞նց եք։ Առաջարկում եմ գրավոր այդ հարցը ուղարկեք պարոն Գորգիսյան։ Թույլ տվեք առաջացնել պատասխանը, պարոն Սիմոն։ Իրեն ուղված բազմաթիվ հարցերից Փաշինյանը պատասխանեց միայն մեկին. Երբ են պատրաստվում արտահերթ ընտրություններ անել։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ծրագրում է հարցի վերաբերյալ առաջիկա օրերին հանդիպումներ ունենալ Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունների ղեկավարների հետ։ Արտահերթ խորհրդանական ընտրություններ ինչ է կարևոր, որ մեր խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերը համաձայնվեն, որպես հարային համերաշխությունը վերականգնելու միջոց։ Եվ կառավարությունը, իհարկե, նաև քաղաքական ուժերը պետք է լինեն երաշխավորը, որ այդ ընտրությունները տեղի կունենան ազատ, արդար, օրինական պայմաններով։ Եվ ես արդեն հրավեր հղել եմ առաջին հերթին խորհրդանական ընդդիմության ղեկավարներին, և ես պլանավորում եմ առաջիկա օրերին հանդիպել, և հույս ունեմ, որ այդ համաձայնությունը ձեռք կբերվի։ Պատգամավորների հարցերից մեկն էլ վերաբերում էր նրան, թե ինչու Հայաստանը պատշաճ չէ ներկայացել Աբու Դաբիում անցկացված IDEX 2021 միջազգային ռազմարդյունաբերական ցուցահանդեսին։ Գեղեցիկ տաղավար է եղել ըստ տարբեր գնահատականների ամենագեղեցիկներից։ Էքսպոնատները, որոնք ըստ էության լոգիստիկ խնդիրների պատճառով տեղ չեն հասել։ Հարցերը սպառելուց հետո նիստն ավարտվեց։ Արթուր Հակոբյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Հայաստանի երրորդ նախագահն այսօր կարճ զրույց է ունեցել լրագրողների հետ։ Սերժ Սարգսյանն արձագանքել է Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, թե զինված ուժերի գլխավոր շտաբի պետը իր դրդմամբ է գործում։ Հայաստանի երրորդ նախագահի համոզմամբ իշխանությունը ներկայացում է պատրաստում։ Մնացած հարցերին կպատասխանեմ, երբ ներկայացումը դիտենք, եզրափակել է Սարգսյանը։ Համապատասխանում է ուղիղ այնքանով, որքանով իրականությունը համապատասխանում են կապիտուլանտի հայտարարությունները այն մասին, թե որքան
կառուցողական է Ալիևը, որ Շուշին ադրբեջանական քաղաք է, որից Իսկենդերը պայթում է 10%-ով, եւ այն մասին, որ Իսկենդերը 80-ականների զենք է։ Կարծում եմ, ամենայն հավանականությամբ նոր ներկայացում է պատրաստվում, համբերենք, տեսնենք։ Արմավիրի փոխմարզպետ Պահեստազորի գեներալ-մայոր Ալեքսան Ալեքսանյանը հրաժարվել է պաշտոնից, միանալով գլխավոր շտաբի Նիկոլ Փաշնյանի հրաժարականի պահանջին։ Պետության առաջ ծառացած մարտահրավերները հանրության համախմբման միասնական դաշտի ստեղծման խնդիր են առաջացրել։ Մինչդեռ երկրի իշխանությունը լծված է հանրությունը բաժանելու և պիտակավորելու գործին։ Ելնելով ստեղծված իրավիճակից, իմ անհամաձայնությունն եմ հայտնում տեղի ունեցողի վերաբերյալ և հրաժարվում եմ փոխմարզպետի պաշտոնից, նշված է Ալեքսանյանի հայտարարության մեջ։ Կրկին տեղափոխվենք խորհրդարան, որտեղ թեժ բանավեճ է ծավալվել բարձրագույն դատական խորհրդի նախագահի և իմ քայլը խմբակցության պատգամավորների միջև։ Իշխանականները Ռուբեն Վարդազարյանի հետ հարցու պատասխանի ընթացքում մոտ 10 անգամ տվել են նույն հարցը։ Արդյոք ԲԴԽ նախագահը նոյեմբերի 15-ին քաղաքական հայտարարություն է արել։ Իսկ Վաղարշակ Հակոբյանը հետաքրքրվել է, Վարդազարյանն իրեն դասում է վնգստացող դատավորների շարքին։ ԲԴԽ նախագահը խորհրդարան էր եկել Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուներին ներկայացնելու համար։ Բանավեճից հետո Վարդազարյանը հայտնել է, որ հրաժարական տալու մտադրություն չունի։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը խորհրդարան է եկել հստակ դիրք որոշմամբ, քաղաքական հարցերին չի պատասխանելու։ Օրենքի դրույթները ուսումնասիրել է, այդ հնարավորությունը կա։ Քաղաքական բնույթի հարցերին, դատական իշխանության վերաբերյալ հարցերին, իմ գործնեությանը վերաբերող հարցերին ես այսօր չեմ պատասխանելու։ Երեկ համբերատար փորձեցի պատասխանել, այսօր չեմ պատասխանելու։ Պարոն Վարդազարյան, ես ձեզ կոչ եմ անում ազգային ժողովի պատգամավորներին չսահմանափակել հարց տալու իրենց իրավունքով։ Ազգային ժողովի նիստերի դահլիճում 132 պատգամավորի կոչ եք անում չշփոթել դատախազի տարեկան զեկույցի հետ։ Դուք գիտեք որտեղ եք գտնվում։ Այո, ես առաջարկում եմ ձեզ կոռեկտության գծերը չհատել։ Որևէ կանոն, վարքագծի կանոն չեմ խախտել։ Թե Վարդազարյանը մի քանի անգամ շեշտեց, որ քաղաքական հարցերին չի պատասխանի, սակայն իշխանական պատգամավորների հարցերի գրոհը շարունակվեց։ Նրանք ցանկանում էին հասկանալ, թե արդյոք Վարդազարյանի նոյեմբերի 15-ին դատավորներին ուղված կոչը քաղաքական էր, և հիշեցնում էին, որ այդ օրը պետք է տեղի ունենար ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի կալանքի հարցով դատական նիստը։ Ես հարց չեմ տալու ձեզ, որովհետև ինչպես հասկացա, դուք արդեն ընդունել եք, որ ձեր հայտարարությունը քաղաքական է։ Պարոն Հակոբյանը նշեց, որ հարց չի տալիս, այդ իսկ պատճառով չեմ պատասխանում հարցին։ Փորձեցի բերեմ խոսակցությունը այն դաշտ, որ դուք ասեք, այո, հայտարարությունը քաղաքական չի եղել։ 5 անգամ 3 պատասխանել եմ, եւ այսօր 2 անգամ պատասխանեցի, որ իմ կոչը քաղաքական չի եղել, եւ դա եղել է զսպվածության եւ սթափեցման կոչ։ Դուք ուղղակի չգիտեք, ինչ ղալա թեք բերել ձեր գլխին նոյեմբերի 15-ի հայտարարությամբ։ Մեկ էլ ասեմ, որ եկել եք Սատանի մայլեն, քյանդրբազություն եք անում։ Վիրավորական արտահայտությունները իմ անձի նկատմամբ ունենալու են հետևանք, այստեղից գնալուց հետո ես դիմելու եմ ազգային ժողովի խորհրդին կամ էթիկայի հանձնաժողովին, այժմ կարգավորումները չեմ հիշում, և խնդրելու եմ, որ ձեզ ենթարկեն կարգապահական պատասխանատվության։ ԲԴԽ նախագահի իմ քայլի այս վարքագիծը բնորոշեց մեկ ձևակերպմամբ՝ ագրեսիվ։ Նաև լրագրողներին հայտնեց, պաշտոնից հեռանալու մտադրություն չունի։ Ընդմիջումից հետո կրկին իր բնորոշմամբ ագրեսիվ վերաբերմունքը շարունակվեց։ Իմ քայլականները ավելի հեռուն գնացին, հարցնելով, թե Վարդազարյանը արդյոք վնգստացող դատավոր է։ Դուք վնգստացող դատավորների կատեգորիայի շարքին եք ձեզ դատում, թե հայրենիքին նվիրված ազնիվ պրոֆեսիոնալների շարքին։ Ես ինձ չեմ դասում պատերի տակ վնգստացող դատավորների շարքին։ Ում եք դուք համարում վնգստացող դատավորների շարքին, ում եք դասում։ Համակարգում կան նաև վնգստացող դատավորներ, և իմ կոչը ուղված էր, որպիսի այդպիսիք այլևս չունենանք։ Իսկ Ռուբեն Վարդազարյանը ազգային ժողով էր եկել Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուներին ներկայացնելու համար։ Բարձրագույն դատական խորհուրդն առաջադրել է Սամվել Գրիգորյանի, Արմեն Հայկյանցի և Արսեն Մկրչյանի թեկնածությունները, որոնցից Սամվել Գրիգորյանը ինքնաբացարկի դիմում էր ներկայացրել։ ԲԴԽ նախագահը խոսեց նաև դատարանների անկախության մասին, ասաց համակարգը իրապես անկախ է, որևէ ընկերական հարաբերություններ չեն կարող ազդել արդարադատության վրա։ Ջինը արդեն դուրս է եկել սրվակից, այլևս հնարավոր չէ հետ ջինը հետ մտնել այդ սրվակի մեջ։
դատական իշխանությունը իրապես անկախ է եւ չկա Հայաստանում որևէ անձ, որը կարող է դատավորին հանձնարարություն տալ ինչ-ինչ պատճառներով։ Վճռաբեկի դատավորի ընտրությունը փակ գաղտնի է։ Իզաբելա Հովանիսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Շիրակի մարզի գերեվարված զինծառայողների ծնողները խաղաղ ակցիան իրականացրել՝ փակելով մարզպետարանի մուտքը։ Տղաների ճակատագիրը ծնողների համար մինչև օրս դեռևս անհայտ է։ Հանդիպումները պաշտոնատար անձանց հետ, այդ թվում վարչապետի հետ, արդյունք չեն տվել։ Ադրբեջանում պահվող անձանց հարազատները տեղյակ չեն նաև, թե այս պահին ինչ փուլում են իրենց որդիների վերադարձին ուղղված բանակցությունները։ Այսօրվա ակցիայի մասնակիցները շեշտել են, որ իրենց նախաձեռնությունը ապա քաղաքական է։ Նրանք նաև հանդիպում են պահանջել պաշտոնատար անձանց հետ, նշելով, որ հակառակ դեպքում ակցիաները կլինեն շարունակական։ Ով դի մեր հարցին լուծում տա։ Եթե չկա այդպես մարդ, թող մեզին պարոն վարչապետի հետ ինչ-որ հանդիպում նշանակեն, բայց վաղվա օրով։ Այս վարչապետի հետ հանդիպում ունեցա։ Ունեցել ենք, հա, բայց հստակ պատասխաններ մենք չենք ունեցել։ Մեր երեխեքը սաղ սալամատ վերադառնան մեզի, մենք ինչ ձևի հանձնել ենք, այդ ձևին տունենք։ Բոլորն եք իրեն էջ, մեկ հավիսար չէ, համ պատերազմի մասնակցեցին, համ իրասարայությունը, համ սպես դիկ չի կարելի, արդեն կան չլջլեն։ Ես ամսվա վերջին գբերենք, ես ամսվա 15-ի, մինչև 15-ը գբերենք, 10-12 հատ ամիս կա, կրնամ մենք սպես տարիներով սպասենք ամեն ամսվա վերջին։ Ցավալին այն փաստն է, որ այս տղաները գերեվարվել են հրադատարից հետո 1 ամիս հետո։ Արցախի փրկարարները որոնողական աշխատանքներն այսօր շարունակել են Հադրութի շրջանում եւ Քաշաթաղի շրջանի հարավային թևում։ Աշխատանքներն իրականացվել են 3 ճոկատով։ Զինադադարից հետո որոնումների արդյունքում մինչեւ այսօր հայտնաբերվել է 1486 աճյուն։ Այն ճանապարհներով, որոնցով ընթանում են Թուրքիան եւ Ադրբեջանը, անհնար է տարածաշրջանում երկարատև խաղաղության հասնել։ Նման մտահոգություններ ունի Պետդումայի իշխող Եդինայ Ռասիա խմբակցության անդամ Կոնստանտին Զատուլինը։ Ռուս падգամավորն անդրադարձել է Իսկանդերի մասին Երևանից հնչած պաշտոնական հայտարարություններին։ Ռուսական զենքը փնովելու նպատակը սեփական զախողումների եւ բացթողումների պատասխանատվությունն ուրիշի վրա բարդելն է, նշել է Զատուլինը։ Ըստ նրա, եթե Փաշինյանը դեռ մի փոքր պատասխանատվություն է զգում երկրի հանդեպ, պետք է հեռանա։ Հայաստանն ու Ռուսաստանը պետք է հասկանան, այն ճանապարհներով, որով ընթանում են Թուրքիան ու Ադրբեջանը, տարածաշրջանում անհնար է հասնել երկարատև խաղաղության, հայտարարել է Պետդումայի Եդինայ Ռասիա խմբակցության անդամ, ԱՊՀ գործերի եւ հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի անդամ Կոնստանտին Զատուլինը։ Մոսկվան մտահոգվելու հիմքեր ունի, կարծում է ռուս падգամավորը, իրավիճակը համեմատելով վիշապի ատամների հետ։ По сути, посеяны в очередной раз зубы дракона. Ըստայության, եթե պատկերավոր խոսենք, հերթական անգամ վիշապի ատամներ են ցանել, որոնք ապագայում կարող են ծիլեր տալ։ Չափազանց շատ հարցեր են մնացել կադրից դուրս, այդ թվում հայ ռազմագերիների վերադարձի հարցը։ Հաղթանակի էйֆորիան Ադրբեջանի հետ չարկատակ է խաղում, հենց Ադրբեջանն է վիշապի ատամներ ցանում։ Հաղթանակի զորահանդես հիշողություններ Էնվեր Փաշայի մասին, որոնք զորահանդեսի ժամանակ հնչեցրեց Թուրքիայի նախագահը։ Առհասարակ Ադրբեջանում թուրքական ավելի ու ավելի աճող ցուցադրական ներկայությունը չի կարող չանհանգստացնել Ռուսաստանին, չստիպել նրան վերանայել հարաբերությունները ոչ միայն Թուրքիայի այլև Ադրբեջանի հետ։ Զատուլինն անդրադարձել է Իսկանդերի մասին Երևանից հնչած վերջին պաշտոնական հայտարարություններին։ Ռուս падգամավորի կարծիքով Հայաստանի իշխանության ներկայացուցիչներից ոմանք եւ նրանց հետ համաձայնող քաղաքական գործիչներ ուզում են վարկաբեկել ռուսական զենքը, որպեսզի խնդիրը հիվանդ գլխից առողջ գլխի վրա բարդեն։ Почему-то на других фронтах и военных действий оказывается Չգիտես ինչու մյուս ռազմաճակատներում ռուսական զենքը լավագույնն է դուրս գալիս կամ առնվազն չի զիջում մնացածներին, իսկ Ղարաբաղի դեպքում, ինչպես պարզվում է, դա այն մակարդակին չէր, որում ընդանում էր մարտական գործողությունները։ Խոսելով ռուսական զենքի ու պատերազմի մասին, ռուս падգամավորը նկատել է, Փաշինյանը չի կարողացել դուրս գալ այն պարզ իրավական իրավիճակից, որտեղ ինքն իրեն հայտարարել էր գերագույն գլխավոր հրամանատար։ Զատուլինի պնդմամբ դրա իրավունքը չունենալով, քանի որ պատերազմը ընդանում էր Ղարաբաղում։ Всё это сопровождалось некомпетентными действиями. Всё это Այդ ամենը ուղեկցվում էր անպատասխանատվությամբ ոչ կոմպետենտ գործողություններով, ինչպես նաև դավաճանության եւ հանցավոր հրամանների ստուգման կարիք ունեցող փաստերով։ Օրինակ, ինչ կապ ուներ ռուսական զենքը Շուշի քաղաքի նման անարի կամրոցի կորստի հետ ապաշնոր պահվածքի պատճառով։ Եթե Փաշինյանը դեռ մի փոքր պատասխանատվություն զգում է իր երկրի հանդեպ, պետք է հեռանա, պնդում է Զատուլինը։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Շարունակենք թողարկումը։
Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է Հայաստանով թմրանյութի տեղափոխման խոշորակույն դեպքը վերջին 7 տարվա ընթացքում։ Երևանի մաքսային պահեստներից մեկում կատարված մաքսային հսկողության արդյունքում որպես խմորիչ հայտարարագրված 18600 կիլոգրամ բերրի կազմում հայտնաբերվել է հերոինի առանձնապես խոշոր խմբականակ 33 արկղ։ Փաթեթավորման հետ միասին շուրջ 365 կիլոգրամ կշռող հերոինի շարում շուկայական արժեքը մոտ $45 միլիոն է։ Խմորիչի փաթեթավորմամբ հերոինն Իրանի Հայաստանի տարածքով նախատեսված էր տեղափոխել Արևմտյան Եվրոպա, ասվում է ՊԵԿ հաղորդակցության մեջ։ Հարուցվել է քրեական գործ, ձերբակալվել են տարբեր քաղաքացիություններ ունեցող 6 անձ։ Կինոլոգները իրենց ամրացված շների հետ միասին բավական կարևոր գործառույթ են իրականացնում ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարում։ Մենք չենք սահմանափակվում այս անձանց ձերբակալումով, այս պահին օպերատիվ հետախուզական բազմակողմանի միջոցառումներ են ծավալվում մեր ազգային անվտանգության գործընկերների հետ միասին, որպեսզի կարողանանք ճշտել այն հնարավոր բոլոր անձանց շրջանակը, ովքեր որ կարող են ներգրավված լինել այս հանցագործության կատարման մեջ։ Գանձասարի Մատենադարանի ձեռագրային ամբողջ հարստությունը ավելի քան 100 ձեռագիր Երևանում է։ Այցելուները հնարավորություն ունեն տեսնելու այն արժեքները, որոնք միջև այս ներկայացված էին Արցախում։ Գանձասարից Երևան են բերվել նաև Նապոլեոն Բոնապարտի նամակ կոնդակն ու Արցախցի թիկնապետ Պետրոսին պարգևատրելու հրամանագիրը։ Ինչպես տարհանվեց թանգարանը, որքան կմնան ձեռագրերը Երևանում և երբ կվերադառնան իրենց ծննդավայր, պարզել է Արթուր Հովանեսյանը։ Առաջին գրքի շնորհանդեսը տեղի էր ունեցել, երբ ձեռագրերը Երևանից ճանապարհեցին Արցախ Գանձասարի Մատենադարան բացման համար։ Իսկ երկրորդ գրքի շնորհանդեսը պատահական համընկավ Երևանում Գանձասարի Մատենադարանի ձեռագրային հարստության ցուցադրության հետ։ Արտահայտման այս ձևն առաջին անգամ մենք հանդիպում ենք Արցախյան ձեռագրերի մեջ։ Թամարա Մինասյանը երկար տարիներ է ինչ ուսումնասիրում է հայոց արևելից կողմած, այսինքն ուտիկի, գարտմանի եւ Արցախի ձեռագրական ժառանգությունը։ Արցախը մեծ հայկի 10-րդ նահանգների սկուտիկը, 11-րդ եւ այս նահանգների գիտական գրական ու մշակութային կյանքը զարգանում էր համընթաց, կենտրոնը՝ Գանձասար գիտամշակութային կաթողիկոսական աթորանիստը։ Մատենադարանի այնտեղ հիմնումը 21-րդ դարում դա պատահականություն չէր, ինչու, որովհետեւ Գանձասարը եղել է գլխավոր ուսումնավայրը Արցախի, Արցախ նահանգի գլխավոր ուսումնավայրը, ունեցել է շատ մեծ մատենադարան։ 2015 թվականին ձեռագրերը վերադարձան իրենց ծննդավայր կրկին ապացուցելով Արցախի հայկականությունն ու մշակութային, կրոնական ու ձեռագրային նշանակությունը ոչ միայն Հայաստանի համար, այլև տարածաշրջանում։ Ցուցադրությունը ժամանակավոր է, իսկ Գանձասարի մատենադարանը շարունակում է բնականոն աշխատանքը, միայն թե առանց ցուցանմուշների։ Մենք պարզապես նշում ենք, որ սա ժամանակավոր ցուցադրություն է, առաջին կես տարով արդեն ենթադրում եմ, որ հունիս-հուլիսին քիչ թե շատ պարզ կդառնա, թե արդյոք վերջնականապես կարինացել է իրավիճակը, խաղաղ է, անվտանգ է, այդ ժամանակ իհարկե նույնիսկ տեղափոխենք այնտեղ։ Գանձասարից ձեռագրերը դուրս են բերվել կրակահերթերի տակ գիշերով։ Բացի Մատենադարանի աշխատակիցներից, տարհանման գործում մեծ ներդրում են ունեցել նաև փոխգնդապետ Անահիտ Մարտիրոսյանն ու պատերազմի մասնակից Գագիկ Բայրամյանը։ Աշխարհում չկա մի ուժ, որ մեզ ստիպի կամ պարտադրի, որ մենք չզբաղվենք մեր պատմությունը ուսումնասիրելով, մեր մշակույթը ուսումնասիրելով ու ներկայացնելով։ Ձեռագրերը մի օր կվերադառնան Արցախ կրկին աշխարհին ու զբոսաշրջիկներին հայկական գրթության ու մանրանկարչության ամբողջ գրավչությամբ ներկայանալու համար։ Արթուր Հովանեսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Այսքան այսօրվա համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։